Ինչպես եք վերաբերվում օպտիմալաց ման գործընթացին, արդյոք չեք կարծում, որ դա սոցիալական բերք ավելացնի ժողովրդի վրա ավել։ Մենք առիթը բաց չենք թողել ասելու, որ կողմ լինելով ցանկացած պետականաշինական գործընթացի, բայց մեր համար անընդունելի են այն գործընթացները, որոնք ուղեկցվում են զանգվածային ազատումներով, մենք արդեն ասել ենք այս մասին, մեր մտահոգությունները հրապարակել ենք, որ դրանք եթե ուղեկցվեն զանգվածային ազատումներով, սա նոր ալիք կարող է հարուցել արտագաղթի, բնականաբար մենք դեմ ենք, եւ պետք է փորձենք, չգիտեմ, ինչ լուծումներ, հələ թող նախագիծը ներկայացվի, այդ ժամանակ ավելի առարկայական կլինեն մեր քննարկումները, փորձենք այնպես անել, որ ժողովուրդը դրանից չտուժի։ Ես երբեք կողմ չեմ եղել որևէ ապարատ, այդ թվում ինչպես պետական ծառայության, այնպես էլ մասնավոր սեկտորը պարապ ինքնահիացմամբ զբաղվողներով համալրելու տարբերակի, բայց եթե ասենք կան անարդյունավետ ստորաբաժանումներ կամ անարդյունավետ աշխատողներ, մենք նրանցից պետք է ազատվենք, ոչ թե ամբողջ հիմնարկը լուծարանք եւ մի ամբողջ կոլեկտիվի դնենք գործազրկության եւ տարբեր տեսակի սոցիալական խնդիրների առջեւ։ Վարչապետը նշում էր իր վերջին ասուլիսի ժամանակ նշեց, որ մոտ 280,000 մարդու կյանք բարելավվել է, այնինչ մենք հարցումներ ենք անում, հարցումները հակառակն են ցույց տալիս։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Վարչապետը իր կարծիքն ունի, ես իմ կարծիքն ունեմ, մյուսները իրենց կարծիքը, ես առայժմ տեսանելի առաջընթաց չեմ տեսնում սոցիալական ոլորտում։ Մեկ տարի է անցել, ինչ որ դրական փոփոխություն սոցիալական առումով չեք տեսնում։ Տեսեք, մի քանի հազար դրամով նպաստի չափը բարձրացրեցին, կենսաթոշակն են ուզում վերանալ, բայց այս պայի դրությամբ տեսանելի չափելի առաջընթաց չկա։ Երբ կառավարության ծրագիրը քննարկվում էր, մենք որ ելույթ ենք ունենում, ընդամենը ինչ էր մեր ասածը։ Հարգելով բոլորին, հարգելով մեր գործընկերների, քաղաքական մեծամասնությանը, բայց մենք ասում ենք թվեր գրեք եւ ժամկետներ, որ չափելի լինի։ Եվ ի վերջո ծրագիրը ընդունվեց այնպես, ինչպես իրենք ներկայացրել են։ Մեր ասածը դա էր։ Մենք ոչ թե չարախնդում էինք, հեգնում էինք, այլ ուզում էինք չափելի լինի ծրագիրը, որ քաղաքացին վերցնի, կյանքի կանխատեսելիություն կարողանա ունենալ։ Այսօր Հայաստանում կյանքի կանխատեսելությունը կարելի ասել զրոյական մակարդակի է։ Ոչ ես, ոչ դուք, ոչ էլ շատերը չենք կարող պնդել, ասենք հաստատապես ասել, ենթադրենք 1 տարի հետո մենք այսպեսի ծրագիր ենք մեր կյանքում ուզում իրականացնել, ասենք 2 տարի հետո այս խնդիրը կլուծենք։ Կյանքի կանխատեսելությունը զրոյական մակարդակի է։ Այ վարչապետը, ով քաղաքական թիմի ղեկավարն է եւ միանձնյա իրենք ստանձնել են երկրի պատասխանատվությունը, իրենք պետք է այս մասին մտածեն, որ այդ որ ասում ենք տնտեսական հեղափոխության մեկնարկը տրված է, չեմ ասում ոչինչ չի արվում, չի կարելի սևացնել, անգամ ամենա մանր քայլը պետքա գնահատել, եթե դա իսկապես ուղղված է ժողովրդի խնդիրների լուծմանը, պետականության ամրապնդման, բայց որ այսօր ասենք տնտեսական հեղափոխություն ունենք, մենք չունենք եւ ոչ էլ իրականում որևէ տեսանելի մեկնարկ կա։ Բնական է, ցանկալի է որ լինի, բոլորս էլ ցանկանում ենք, առաջերտին հենց վարչապետը ով որ հրաշակել է դա, բնական է ինքը կուզենա տեսնել դա, բայց ցանկանալ տեսնել այլա, իրականություն այլա։ Իմ համար չափանիշը տնտեսական հեղափոխության դա այն է, որ մարդկանց կյանքի կանխատեսելության մակարդակը դրական աճգրանցի։ Այս պահին ես այդպեսի դրականաց չեմ տեսնում։ Թոշակները բարձրացան 25,000 դարձան, իսկ հաշվի առնելով, որ սպառողական զամբյուղը մինիմալը 61,000-ի սահմաններում է, այդ թոշակառուն ինչպես պետք է գոյատևեն։ Եվ մենք բազմաթիվ առիթներով մեր դժգոհությունը արտահայտել ենք, որ ոչ կենսաթոշակի բազային չափը, ոչ էլ աշխատավարձի նվազագույն չափը մեր երկրում սահմանված բացարձակապես չի բավարարում սպառողական նվազագույն զամբյուղի մակարդակը, եւ պետք է այդ ուղղությամբ կառավարությունը գործուն ջանքեր գործադրի։ Նորից եմ ասում, ասել մի բան, որը իրական չի, դա ոչ մեկի պետք չի։ Հեղափոխություն անելու հիմնական նպատակ եղել է կյանքի պայմանների տեսանելի իրական չափելի փոփոխությունը։ Այս պահին կա որոշակի ազատության մթնոլորտ, որոշ գարշելի երևույթներ մեզ այլևս չեն շրջապատում, այդ առումով մենք ողջունում ենք հեղափոխությունը, բայց դեռ շատ քիչ բան է արվել։ Կարող է հիմա ինձ հակադրվեն, ասեն կարևոր քայլ արված է, գիտեք ինչ որ առումով ընդունում եմ, որ այո, կարևոր քայլը նախադրյալներ, նախապայմանները ստեղծված են, բայց մենք չպետք է կանգնենք, ասենք կարևոր քայլ անենք ու տենց դիտորդի կեցվածքով հետևենք մեր կյանքի իրադարձություններին։ Ամեն մեկս մեր օրինական լիազորությունների շրջանակներում պետք է փորձենք ամեն ինչ անել, որպեսզի ժողովրդի կյանքը բարելավվի։